Սիրելի կանայք, ընտանեկան բռնության դեմ պայքարի ճանապարհին ի հայտ եկան երևույթներ, որոնք ուզում եմ կիսել ձեզ հետ։ Նախ ուրվագծվեց պատկեր, որը ցույց է տալիս, որ խնդիրը մեզանում շատ ավելի խորն է, շատ ավելի մասշտաբային և շատ ավելի ծանր, քան կպատկերացնեին մեզանից ամենահեռատեսներն անգամ։ Կանանց գերակշիռ մեծամասնությունը վախենում է միանալ շարժմանը, անգամ տարածել այս թեմայով տեսանյութերը։ Բանն այն է, որ կանայք, ովքեր համարձակություն են ձեռք բերում դեմ գնալ բռնությանը, բախվում են իրենց երեխաներին կորցնելու խնդրին, որովհետև բռնարարները որպես կանոն հիասքանչ մանիպուլյատորներ են, ովքեր գլխիվայր շրջում են իրականությունը, յուրացնելով զոհի կերպարը, այդպիսով երեխաների մոտ առաջացնելով խղճահարություն և աջակցություն, իսկ մայրերը հոգ տանելով երեխաների զգացմունքների մասին թաքցնում են իրականությունը, այդպիսով կորցնելով կապն ու ապրումակցումը երեխաների։ Եվ այնուամենայնիվ, սիրելի կանայք, ոչինչից մի վախեցեք, մի լռեք, ամենավատն արդեն պատահել է։ Մենք պարտավոր ենք մեր ընտանիքներից վերացնել բռնության մշակույթը և հետ բերել խաղաղության, սիրո, հարգանքի և համերաշխության մթնոլորտը։